Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայության վարույթում գտնվող 2008 թվականի մարտի 1-ից 2-ն ընկած ժամանակահատվածում Երևան քաղաքում տեղի ունեցած դեպքերի վերաբերյալ քրեական գործի շրջանակներում Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում տվյալներ են ստացվել, որ Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանին փաստացի պատկանող Ամբի Գևորքյանի անվամբ ձևակերպված Հայաստանի Հանրապետության Արարատի մարզի Մղչանի նախկին մեխանիկա-վերանորոգման գործարանում ապօրինի պահվում է մեծ քանակությամբ զենք և ռազմամթերք։ Ստացված տվյալների հիման վրա 2018 թվականի օգոստոսի 6-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների եւ Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայության քննիչների կողմից նշված վայրում իրականացված խուզարկության արդյունքում հայտնաբերվել է ապօրինի պահվող զենք եւ ռազմամթերք, այդ թվում 3 հատ ձեռքի գնդացիր, 7 հատ AK-74 տեսակի ինքնաձիգ, 2 հատ SVD տեսակի դիպուկահար հրացան, 3 հատ տարբեր տեսակի հրացաններ, 2 հատ ատրճանակ եւ ռազմամթերք հանդիսացող տարբեր տրամաչափի մեծ քանակությամբ փամփուշներ։ Ապօրինի կերպով հրազեն և ռազմամթերք ձեռք բերելու և պահելու կասկածանքով ձերբակալվել են Ամբի Գևորքյանն ու Հովիկ Աբրահամյանի եղբայրը Հենրիկ Աբրահամյանը։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը եւ Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայությունը համատեղ իրականացնում են անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումներ եւ քնչական գործողություններ ստուգելու համար խուզարկությամբ հայտնաբերված զենքերի ձերկբերման աղբյուրները եւ դրանց 2008 թվականի մարտի 1-ին եւ 2-ին գործադրված լինելու հանգամանքը։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի համար կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։